Ողջույն, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106-ի եւ կես հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Թարմ ուղեղով հաղորդաշարը։ Տաղավարում աշխատում է Հայկու Մինասյանը, իսկ հաղորդաշարի մեր այսօրվա Թարմ ուղեղը քաղ տեխնոլոգ Վերլուծաբան Վիկեն Հակոբյանն է, ողջույն։ Բարև ձեզ։ Հարգելի ռադիո լսողներ, օրվա թեման հարցը լրահոսի ամփոփումը վերջին շրջանում տարբեր նախարարների, ինչպես նաև վարչապետի ՀՀԿ-ի կուսակցության անթամակցելու թեման է։ Ձեր կարծիքով, արդյոք Կարեն Կարապետյանը կբարձրացնի ՀՀԿ-ի վարկանիշը, թե ՀՀԿ-ն իր վարկանիշով կիջեցնի Կարեն Կարապետյանի վարկանիշը։ Բնականաբար, բավականին ռիսկային քայլ է Կարեն Կարապետյանի մտքը հարապետական կուսակցություն, քանի որ ողորմել հասկանում ենք, որ այն վարկանիշը, որ ունի հարապետական կուսակցությունը, Ա, բավականին ռիսկային է դարձնում ցանկացած նույնիսկ ամենաբարձր վարկանիշ ունեցող մարտի մարտու մուտքը այդ կոսակցություն։ Ես կարծում եմ, քանի որ որոշակի pašar վարկանիշի, դրական վարկանիշի, ինչպես եթե հավատանք Gallup International-ը նույնիսկ կարծումների 85 8 Օգոստոս բավականին բարձր նույնիսկ եկսկասեի Հայաստանյան իրականության համար Պուտենյան ռեկորդային վարկանիշ ունի այժմ կա, Կարեն Կարապետյանը գոնե միջով հանրապետական ուսակցություն մտնելը։ Ես կարծում եմ այդ որոշակի պաշարը ցույց կտա իրեն առայժմ որոշակի ժամանակ այդ որոշակի բարձր վարկանիշ պահպանել։ Ես կարծում եմ կարճաժամկետ կարճաժամկետ հերանակարում Ժամ, ժամկետում այդ վարքանի շիեական կընգնի։ Իսկ դրանից հետո ավելի շուտ միշտ ժամկետ այդ հերոներուն կապված է նրանից թե կոնկրետ ի՞նչ քայլերի կդիմի անձամբ Կարեն Կարապետյանը, որովհետև եթե եթե այնույն ոճով, այնույն խարիզմա խարիզման օգտագործելով Կարեն Կարապետյանը կփորձի ցույց տալ, որ վարչապետ Կարեն Կարապետյանը եւ քուսակցական Կարեն Կարապետյանը դա ըհիչ տեսակով նույն մարտն է նույն մարտն է եւ կաղապարված չ է այդ կուսակցական այսպես ասեմ ոճով ապա ես կարծում եմ որոշակի ժամանակ հետո ինչ որ çapով ինքը իր վարկանիշը նորից քիչ թե շատ վերականգնի ինչ վերաբերում է կուսակցությանը դա շատ ավելի բարդ խնդիր է քանի որ ինչպես ծյուստվեց այս համագումարը հերթական համագումարը դա բավականին լճացած համակարգ է եւ այստեղ այստեղ բավականին լուրջ khայլեր պետք է լինեն ռեզոնանսային khայլեր որոնք պետք է համապատասխան բար են քայլերով գուցե այդ պարագայում քուսակցության վալկանիշն է քիչ թե շատ կբարձրանա։ Մի այսպեսի հարց եմ ուզում տալ որպես քաղաք տեխնոլոգ, Ձեր կարծիքով ի՞նչ խնդիր է դերվացի եղել քաղաք տեխնոլոգների առջե կուսակցության առջե երբ որոշում եք կայացվել, որ Վիգեն Սարգսյանը կாரեն Կարապետյանը եւ մյուսն ախարարների մի մասը դառնան հանրապետական, որբիսի այս մարդկանց իմիջը իջեցնեն, թե Իրող սրտանց կուսակցության ռեյտինգը բարձրացնեն։ Այսինքն շատերը ասում են, տեսեք, Կարեն Ղարապետյանին է հանեցին շարքից կամ այլ մարդկանց։ Նման գնահատականներ են հնչում։ Այսինքն իրական նպատակը ո՞րն էր։ Գիտեք, քաղաքական նման կուսակցությունները, որոնք ասենք համարվում են իշխանության կուսակցություններ, դրան Գրեթե Բուլոյը համենայն դեպս upper-ը տարածվում այդ նոր դեմոկրատիայի երկրներում գրեթե նույ, նույն նույնպեսին այն այդ բյուրոկրատական, բավականին կղապարված մի նպատակ հետապնդող ամենգնով իշխանությունը պահպանելու այն կոնգլոմերատներն նման քուսակցություններում սովորաբար բավականին լուրջ խմբեր խնբ, կան, որոնք իրար հետ մրցում են այդ արևիտակ տեղի համար այս առումով կան խմբեր, որոնք իսկապես ցանկանում են, այսպես ասեմ, այդ նոր նոր կուսակցականներին վերելով կուսակցություն կոպիտ ասած փճացնել, այո, փճացնել ռեյտինգը նվազեցնել, համարելով ինչով են նրանք իրենցից լավ, բայց կան նաև երևի խմբեր, որոնք հասկանալով, որ այնուամենայնիվ ապագա քաղաքթարանական ընտրություններում անրաժեշտ է հնարավորինս հնարավորինս մաքուր եւ ա, նորմալ անցկացված ընտրությունների արդյունքում այդ նույն իշխանությունը վերցնել վերցնել փորձում են այդ բարձր ռեյտինգը մասնավորապես վարչապետի բարձր ռեյտինգը եւ մյուսների օգտագործել իշխան իրենց կուսակցության այսինքն այստեղ կան, այստեղ կան ա, իրար հակասող մի քանի մի քանի ուղղություններ, մի քանի հոսքեր։ Եթե մենք նայում ենք այդ նոր ընտրված հիմնականում հին մնացած գերագույն մարմնի կազմը, մենք տեսնում ենք, որ այն ու ամենայնիվ հեղափոխական փոփոխություններ հանրապետականում տեղի չունեցել հիմնական ազդեցության խմբերը բանտը սա քաղաքական կամ ֆինանսական խմբերը իրենց ազդեցությունը այնտեղ պահպանել են, որին ավելացել է միայն Կարեն Ղարապետյանի, Վիգեն Սարգսյանի, ասենք իրենց խումբը։ Հասկացի՞ած եմ։ Ես իհարկե վստաճեմ, որ դա նույն խումբն է եւ հետագայում դրանք առանձին խմբեր չեն լինի, այսպես ասեմ, բայց տվյալ դեպքում ընդհանրեն ավելացել է այդ խումբը եւ Կարեն Ղարապետյանի դեպքում մենք արդեն գիտենք, որ իր մուտքը հանրապետական կուսակցություն զուգորդվել է, ինչպես նշվել է աշտոնապես հանրապետականների կոգմից 7000 նոր հանրապետականների մուտքով։ Գիտեք, կամի էսպիսի արտահետություն կա նախին ներկա դաշնակ չկա դաշնակցական չկա դաշնակցականը անկախներանից այդ բahin կուսակցության անդամ է թե ոչ, դա ինչ որ, բան է ընդհادرում, հա, մարդու տեսակ է ընդհادرում գաղափարների ինչ որ համախում։ Արդյոք մարտիկ դուրս գալով հանրապետական կուսակցությունից կարող են այդ կոպիտ ասած հանրապետական եղածի վարկանիշը ཐོтапել թե ոչ այսինքն ինչ ստատուս ունի այսօր Այսինքն դուք <դի> եկ, արադ, հանրապետական հանրապետականներ լինում են, այսինքն դա... մարտիկ կամ որ <դի> ասեն, հոգով ոստիկան է, չէ՞, այս <դի> մարթը թե ոստիկան չի։ <դի> Հիմա <դի> դաշնակ <դի> է, դաշնակցական է թե՞ կուսակցության քարտը ունի, այդտեղ <դի> եմ ուզում հարցնել։ Արդյոք հանրապետականը դարձել <դի> է <դի> մարթ ու տեսակ առանձնահատկութքը գիտեք, ի տարբերություն օրինակ նույն հայ եղափոխական դաշնակցության հարապետական կուսակցությունը իր հիմնական mass-ային կան լինելով իշխանության կուսակցություն այն ամենաներին իմ համոզվում դա ավելի շատ ապա ապա գաղափարական կարից է այսինքն մարտիկ այդ 100 100.000 150.000 մարտիկ ովքեր որ ասենք այնտեղ են գտնվում ես վստահ չեմ որ դրանց գոնե կեսը գիտեն օրինակ նժդեի գաղապարախոսությունը այսինքն տեսակը եթե մենք վերցնում ենք գաղապարական տեսակետից ապա ես կարծում եմ նման տեսակ չկա այսինքն այսօր հանրապետականն է իշխանություն նրանք այդ կուսակցության մեջ են վաղը կլինի հանրապետություն կուսակցությունը կամ մի այլ կուսակցություն կ միշտ խոսակցություն նրանք կլինեն այդ քուսակցության մեջ ըndվորում շատ դեպքերում մենք ես հիմա նույն օրինակը կարող եմ վերել ասենք ՀՀՇ-ից մինչև հանրապետական դրանք տարբեր գաղափարախոսության քուսակցություններ են մեկը լիբերալ է չէ ընդգծված լիբերալ հանրապետականները հավճակում են որ իրենք պահպանողական են այսինքն բայց նույն մարտիկ 90-ականից սկսած միշտ այդ իշխանության, օրվա իշխանության հոսակցության մեջ են։ Այսինքն ես ուզում եմ ասեմ, տեսակը, գիտեք, կապչունի իր անունը հանրապետական է, ՀՀ-ի, դաշնակցական է, թե՞ չէ։ Եթե մարդը ուղակի որոշում է ամեն գնով իշխանության մեջ մնալ, եթե դա մարդկային տեսակ է, դա քաղաքական տեսակ չէ, ապա այո, այդ տեսակից այդ ճակատագիրը այդ ճակատին գրած այդ բանը իշխանության մեջ լինել ամեն ամեն գնով դա իհարկե թոթապել չի լինի դա մարդկային տեսակ է դա քաղաքական տեսակ չէ նույնիսկ եթե դες պատվիրակային այս ընտրությունների արշավը դուք այսպես համընդհանուր հանրապետականացում կանեիք այս ցինքեն համացանցում անգամ ՀՀԿԿ-ը հա ցին վերանվանենք թե <t Share> այնու ամենայնիվ կշրադատելով ձերիս քշահերի ցելնելով այդ այս կամային փով չվարկաբեկված չվ եկ մարդկանց կթողեի կանկուսակցական որպես խաղ տեխնոլոգի ինչպես կվարվեի եթե յես լինեի յես իհարկե գոնե այս պահին երբ նոր մարտը ասենք նեն կարեն կարապետյան նոր, նոր մարտը նորը նոր նոր դեր թափ հավաքում այսպես ասած դերևս շատ կոնկրետ արդյունքներ շատ կոնկրետ արդյունքները շատ քիչ են ընդհանම կան սпасումներ ես երևի թե գետաձկեի հնարավորինս երկար ժամանակով մուտքը այդ կուսակցություն հնարապետական կուսակցություն ես օրինակ կարծում եմ որ կարել էր օրինակ նույն փետրվարին արդեն զուտ նախընտրական համագումար անել որտեղ կարելի էր նաև այդ ցուցակները կազմել եւ այլն եւ այլն եւ այդ ժամանակ ասենք որոշել նոր մարդկանց նույն դնել այդ կսակցության մեջ, այսինքն հնարավորինս երկարաձգելով, երկարաձգելով այս բացասական հնարավոր ազդեցությունը ռեյտինգի վրա, վարչապետի։ Այսի ինչ վերաբերում է համատարած, այսպես ասեմ, որ նշում եք, երևի թե նկատի ունեք ոչ միայն այս կոնկրետ նախարարների վարչապետի մուտքը այլն էի այսպես ասեմ համարյա թե 10 1000-երի մուտքը Ահहा, մի, մի գիշերվա մեջ ապա երևի թե դա բնական է այն առումով որ եթե մարդը մտնում է կուսակցություն եւ հավաքնություններ ունի այնտեղ վերջի մարդը չլինի եւ ընթակարակը ամենակարևոր ըստ ներից մեկը գրավել ինքը պետք է ունենա իր, հենա իր հենարանը նման կուսակցության մեջ, իհտպեսին իշխանության կուսակցությունն է, որովհետև իսկապես հիմա հիմնական պայքարը այն ամենն այն ոչ գնալ այնքան գնալու է քաղաքական տարբեր ուժերի միջև, ասենք իշխանության կուսակցության եւ ասենք ոչ իշխանականների միջև, ես կարծում եմ առաջի պլան հիմա շատ ավելի սուր դան դուրս է գալու եւ շատ ավելի սուր բնույթով երկուսակցական պայքարը իսկ ոչ իշխանական կուսակցություններդ եք նշեցիք որոնք են ոչ իշխանական կուսակցությունները մնացած կուսակցությունները ովքեր որ այսպես ասած բացի հայերապող բացի հանրապետականից եւ հայերապողական դաշնակցությունից որոնք օֆիցիալ պաշտոնապես համարվում են իշխանություն մնացածը ֆորմալ առումով համարվում են ոչ իշխանական կուսակցություն։ Ես խոսափում եմ միշտ նրանց անվանել ընդդիմություն, քանի որ քանի որ բավականին շատ կրիտերիաներ կան, որոնց իրենք կարծես թե չեն համապատասխանում, այդ թվում նաև իրենց warkagetz-ով, որովհետև գիտեք Հայաստանում շատ վաղուց վաղուց առաջնայինը դարձել նման կարկախոսը, կարևոր չի ինչ են ասում, կարևոր է ով է ասում։ Այդ գիցը շատերին հանգարում է։ Իհարկե, նաև նաև բերկում է, որ մեր ընտրազանգվածի մոտ, մեր ժողովրդի մոտ բավականին երբեմն կարճ հշողություն է լինում եւ գործիչներ կան քաղաքական ուժեր, որոնք թվում է թե բանկան բանկանությունը հուշում է, որ նրանք վաղուց պետք է քաղաքական կաղ, թաթերաբեմից հեռացված հեռացած լինեին եւ նույնիս հեռացված, բայց կարողանում են ռենեսանս ապրել շատ դեպքում զարմանալու օրեն, նման դեպքեր մեծ ոդ པարբերաբար կրկնվում է։ Ես ինչ վերաբերում է ոչ իշխանական ուժերի, եթե ես ճիշտ եմ հասկանում ձեր հարցը, ապա ես կարծում եմ ոչ իշխանական այդ դաշտը, դաշտը հիմա փնտրտուկի մեջ է, այսինքն բոլորը սկսել են հայտարարել, խոսել հնարավոր միավորման մասին, բայց քանի որ հասկական բազմազանություն կա, թե աշխարհական քաղաքական տեսակետից թե ինչ որ çapով նաև նախքին քաղաքական կյանքում իրենց դերակատարման առումով բոլորը բոլորի մասին գիտեն ես կարծում եմ նման մի հատ միավորում բնականաբար չի լինի բայց հնարավոր է որ 2-3 նման կոալիցիա կամ դաշինք կամ ցուցակներ ընդհանուր գուցե ձևավորվեն, բայց նորից եմ ասում, ես այն ամենայնիվ այն համոզմունքի եմ, որ մոտակա 2-3 ամսվա գլխավոր ինտրիգը լինելու է նույն հանրապետական կուսակցության մեջ այդ խմբերի միջև պայքարը ցուցակում եւ ռեյտինգային ցուցակում իրենց տեղը գravelու համար, դա առաջին խնդիրն է եւ երկրորդ խնդիրը այն ամենայնիվ նոր վարչապետի օրոք շատերը շատերը մտավախություն ունեն, որ կարող է լինել նաև որոշակի տնտեսաֆինանսական լճակների վերաբաշխում։ Ահա։ Եվ այստեղ ես կարծում եմ բավականին շատ ավելի սուր, շատ ավելի ինտրիգային պայքար է լինելու եւ լրագրողները, այսպես ասեմ, առանձգորջ չեն մնալու։ Ձեր կարծիքով արդյոք մենք ունենք մի ընդդիմություն, նոր անկախ Հայաստանի մասնի խոսքը ստեղծված, որը չի ձևավորվել հետագայում իշխանության հետ առուցախի համար, այսինքն ընդդիմություն, որը ռեալ նպատակների համար եկել է, կամ այսօր արդյոք նման մի ընդդիմություն, անկեղծ ընդդիմություն տեսնում եք թե Ձեր կարծիքով ասենք բոլորն էլ իշխանությունների Այս կամ այն չափochondիմություններն են։ Արդյոք հնարավոր է առհասարակ Հայաստանում գինել բացարձակ անկախ ընդդիմություն։ Գիտեք, հնարավոր է։ Հնարավոր է լինել բացարձակ անկախ ընդդիմություն, ոչ այնปահը, ոչ այնปահը, երբ ասենք խնդիր է դրվում հաղթել ընտրություններում։ Ընտրությունը ընդհանրապես եւ քաղաքական ը քանքումի դերակատորը ու ունենալը, ընդհանրապես գուսակցություն ունելը բավականին լուրջ ֆինանսների եթե կապված, լուրջ գուսակցություն, մեծ գուսակցության մասին է խոսքը, եւ քանի որ ֆինանսները կամ իշխանական իշխանական թևի մոտ են, տարբեր խម្բավորումների մոտ են, կամ կամ դրսից պետք է հայթայթես, ապա ցանկացած պարագայում ցանկացած քաղաքական գործիչ, որը ուզում է լրջորեն զբաղվել քաղաքականությամբ եւ ընդդիմադիրը այդտիսի, այսպես դիլեմայի արջե վե կանգնում, հա, որտեղից այդ փողերը հայթայթել։ Այսինքն նման նման դիլեմայի արջե վե կանգնում, կանգնում եւ ապա ըստեն պետք է որոշի, որոշի, այսպես ասեմ, ում հետ կոմպրոմիսի գնալ։ Ում հետ կոմպրոմիսի գնալ։ Հայաստանն հայաստանում հիմնականում հիմնական ուժերը նաեւ ամեն աննանին գնում են կոմպրոմիսի իշխանության հետ եւ պատահական չէ որ գիտեք շատ դեպքերում շատ դեպքերում անդիմադիրը թե անդիմադի չէ որոշվում է կոնկրետ գործողություններով շատ դեպքերում ուրեմն յելույթները ել, ել, լինում են ծայրահեղ անդիմադիր արմատական անդիմադիր քվարկությունների ժամանակ նեն խորհրդարանում դրսևորումը լինում է կամ հակառակ կամ այսպես ասեմ քողարկված հակառակ, ասենք, չեն մասնակցում օրինակ քվերկությանը եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերվում է, տեսնում եմ ես իսկական անդիմություն թե՞ չէ, ասեմ, տեսնում եմ, տեսնում եմ, բայց կասկածում եմ, որ սեփական ռեսուրսները կհերիքեն, որբեսի կարողանա կարգավորանան այդ ընդդիմադիր ուժերը իրենց նպատակի հասնել եւ վերաբերում է եւ ֆինանսներին եւ կարուսներին։ Մի անգամ էլ դիտիտուցիոնալ անդեմոցիան բացակայության մասին է այնու ամենայնիվ։ Արդյոք բացառապես գումարով հնարավոր է աչքել ընտրությունները, քաշառելով ամբողջ թե համակարգը, թե համագյուղացիներին, հա, վերևից ներքև, արդյոք իրոք հնարավոր է գնել ընտրությունները։ Գիտեք ինչու՞ մեր խնդիրը, խնդիրը միայն նրանում չի, որ փող փող նրանում չի, փողով կարող ես գնել թե չէ։ Պետք է ցույց տամ որཔովսի, դու կարողանաս այդ փողը բաժանես։ Այսինքն, ես ուզում եմ ասեմ Հայաստանում Արնովազը երևի թե 200 հոգի ը մեծահարուստ կա, որոնք ասենք կարող են իրենց դուլտալ 0 ասած գումարը նախընտրական ընտրաշավում բիզնես ծրագիրի որոշակի շորժանակում mm -hmm. դնել։ Հա, սակայն սակայն տեխնոլոգիան այդ զայների կնման տեխնոլոգիան հենց նրան ու مك կարան ու որ դրանց հետ տևում կանգնած է քաղաքական որոշումը։ Այսինքն եթե կա քաղաքական որոշում որ այդ ճանապարհը ընդունելի է այս կամ այն քաղաքական ուժի համար, այսինքն հա կատթողություն, որովհետեւ այդ քաղաքական ուժը ազատ իրենց գա փող-փող բաժանելու այդ մեթոդը կիրառելու գործում, ապա այդ ուժը որոշակի արդյունքի հասնում է։ Փողի բաժանում, մուրաբայի բաժանում կամ այլ ինչ-որ հայտնի հայկական օբրանքատեսակները բաժանում հա որին մենք ծանոթ ենք որի մենք, մենք տեսել ենք այդ տեխնոլոգիան, եթե ធูล են տալիս անում է, եթե չեն ធูล տալիս, թող פורցի որևէ մեկը կլինի դա շատ մեծը հարուստ մարդ, նույնիսկ աշխարհ քաղաքական հենարան ունենալով, եթե չկա այդ դաբրոն, այդ քաղաքական որոշումը, ապա թող փորցի եւ կտեսնի թե իրավապա մեր համակարգը ինչպես կաշխատի իր դեմ։ Եվ արդյոք այդ параգաում իսկապես չեն աշխատի քրեական օրենսգրքի այն ոդվածները, որոնք ցույց են տալիս եւ նույնիսկ պատժում են ընտրակաշառքի բաժանելու համար։ Այսինքն նախ եւ առաջ պետք է լինի որոշում, թե որ ուժը իր ામունք ունի՝ դա կիրառելով ապահովել իր ներկայությունը, ասենք խորթարանում, միայն դրանից հետո հնարավոր կլինի այդ մեթոդով արդյունքի հասնել ծայր խնդիրը։ Ա վերջին շրջանում նկատում եմ, որ Կարեն Կարապետյանն է լիր թիմի հետ եկավ, սակայն նույն Վիգեն Սարգսյանի 1000 դրամները կամ այս կամ այն նախագծերը, որոնք առաջարկվեցին, կարծես գաղափարը բոլորը ոչ ունեցին, կատարման մեխանիզմները ոչ։ Ինչու անգամ այսպես ասած լավ բաները իրենց չհաջողվում մատուցել ը արդ հասարակ իրենք այդ հաշվարկներն են սղալանում, իրենք իրենց են վերագնահատում, հա, այսինքն գերագնահատում։ Ինչու՞ն է խնդիրը։ Ոչ թե այսպես ասեմ, ես պետք է տրիվիալ ձևով պատասխանեմ, հիմնական ամենահիմնական խնդիրը, որ իշխանությունները այսօր այսօր ունեն ցանկացած որոշում անցկացնելու արագայեմ դա անվստահությունն է դա տոտալ անվստահությունն է իշխանությունների նկատմամբ այսինքն գիտեք դժվար է այն ամենայնիվ լավատեսորեն տրամադրվել որևէ ցուցընթացի նկատմամբ երբ նույն ցուցընթաց մոտորապես նույն ցուցընթացի կամ նույն ու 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 Ե կամ գոնե դա դա չի կամ գոնե իշխանությունը դա չի ընդունում որ նման բաներ իսկապես եղել են եւ ոչ ոչ թե փոքր մասշտաբներով այլ ծավալուն ծավալուն մասշտաբներով այսինքն կա հիմնական խնդիրը դա անվստահության մտնոլորտն է Ինչ խնդիրել ի՞նչ ամենալավ նպատակներով է իշխանությունը մտնել մոդ մոդնի մդ, հասարակության մոդ եւ առաջարկի ինչ որ գլոբալ հարց լուծել միշտ այդ այդ հարցը առաջանալու է իսկ որտեղ է երաշխիքը որ նույն բանը չի կրկնվելու սա է խնդիրը միայն ասենք դուք էլ նշեցիք որ իսկապես այդ 1000 դրամի գավաթը ինքը շատ նորմալ գավաթ է ես կարծում եմ, շատ մի քանի երկրներում մի քանի երկրներում փորձ փորձարկված մեր վիճակում գտնվող երկներում խնդիրը ըստ էության ազարդրամը չէ՝ տվալ դեպքում։ Ես կարծում եմ հիմնականում դա քաղաքական խնդիրի խնդիր է, հիմա խնդիրը դեմ բախվել իշխանությունները, դա արդեն ավանդական դարձած քրոնիկ բնույթ կրող անվստահության մթնոլորտի հետ է կապված։ Վերջին հարցն եմ ուզում տալ՝ արդյոք այսպես վերջի վայստան ու պրոգրես նկատում եք քաղաքական գործընթացների քաղաքական համակարգի փոփոխության, այսինքն նույն օրինակ 1000 մենք վճարում ենք յուրաքանչյուրը 70000 դրամ հարկ, բայց առաջին 1000 դրամներ, որին մենք որոշեցինք, որ ազգովին պետք է տեր կաննենք, պեկաշ մեզա չանենք, միուսումադենյալ արեք, հա, այսինքն 70000-ը մի կողմ դրանց, 1000 դրամի համար արդեն բայքարում ենք։ Եվ առհասարակ ծասնած առրերից ապրելյան դեպքերից հետո ինչ որ նոր դեմքեր փորձեցին գոնե বেরել արդյոք այսպես են հենց տեղի ունենում փոփոխությունները թե սրանք ամբողջ ինչ որ տեղի ունենում Հայաստանում դրանք իմիտացիաներ են գիտեք խնդիրը նրանում չէ որ ասենք Հայաստանում Հայաստանում իմիտացիա կործանում Շարժիչը փոխել են համակարգի տեսակը գիտեք իրա խնդիրը նրանում է որ այսօր Հայաստանում վիճակն է այնպեսի վիճակն է անդիմադիր այսօր իշխանությունը ասինքն այնպեսի ըը իհպես վարչապետն է բնորոշեր նույնիսկ ցանը տնտեսական իրավիճակ է որ իշխանությունները ստիփած են ստիփած են նաև ոչ իմիտացյոն գործողությունների դիմել որովհետև որովհետև յելքը յելքը ինչ որ գործողություններ անելն է այն ժամանակները երբ կարող է ոչ իմիտացյոն գործողություններ անել շտապել այսինքն ը ճշտապել եւ փորձել եւ փորձել այսպես ասեմ տվախեղ տանելով տվախեղ տանելով համոզել որ ամեն ինչ նորմալ է ու եւ ոչ միայն հայաստանի բնակչության այլ նաեւ դրսի բնակչության դ դրսի դրսի հանդրությանը համոզել անցել են որովհետեւ որովհետեւ այլևս դրսումել առանձնապես չեն հավատում մեզ թվերին օջերին եւ այլին դրա դրանով է պայմանավորված հիմնականում որ չկա ներդրումներ չկան ներդրումներ եւ առավ, ավելին նույնիսկ պարտվող առանձնապես չկա Ա, ես կարծում եմ կանքն է ստիպում որպեսի որոշակի փոփոխությունների գնան Ա, այս առումով օրինակ վարչապետի փոփոխությունը եւ նոր նոր ոճի այսպես ասեմ ես հույս ունեմ նաեւ նոր ռակի այն ամենայնիվ դեմքերի մոտ կա Հայաստան, դա ավելի շատ ստիպողական քայլ է եւ այս առումով դուք նշեցիք սասնածռերի ֆակտորը ես կարծում եմ սասնածռերի ֆակտորը ինչպես նաեւ ապրիլյան պատերազմում որոշակի բացահայտումները որ մենք տեսանք եւ որոնք բավականին լուրջ ընդվզում առաջացրեցին հասարակության մեջ կատալիզատորի դեր կատարեցին եւ եթե ինչ որ մեկը ա փորձում էր փոր եթե միսը մեկին ինչ որ մեկը փորձում էր իմիտացիայի միջոցով այն ամենայնիվ ինչ որ, -որ, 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 -որ գործողություններ անել եւ վերցնել երկիրը հանրա հօրթարանական ընտրությունների շեմին հասցնել ապա ես կարծում եմ այդ երկու հիմնական ֆակտորները ապրիլյան պատերազմը եւ սասնա ծռերի այդ դեպքերը կատալիզատոր հանդիսացсан Եվ իշխանությունը այդ իր թամաշա կաղկավիճակից կարծես թե դուրս է գալիս կամ անց կամ անց, բայց իներցիայի ուժը, ինչպես ցույց տվեց այս համագումարը, Սարսափելի մեծ է։ Եվ այս առումով գուցե գուցե ինչպես կառավարությունն որոշակի դարմություն եղավ եւ կառավարության այդ ճահիճը կարծես թե ինչ որ վարչապետը եւ իր որոշ թիմակիցները ըստ սցեն խառնել այդ ճայճը որոշակի եւ եւ ինչ որ և, զգուշավոր օպտիմիզմ առաջացավ ահ ես կարծում եմ հանրապետականը պետք է փորձեն նման մի բան անել ի որքանով ես հասկանում եմ թե կառավարությունում թե և, այսպես ասած քաղաքական այդ ուժը ուժի կազմում որ այդ կառավարության այսպես ասած հայրն է հայրն է կարծես թե այդ դերը Խորնոյի դերը ստանձնում է նույն մարտը, կարծես թե իրեն է շնորվում այդ դերը։ Եվ հատուկ նրամա եպաթական չէ, որ հատուկ Կարեն Կարապետյանի համար նույնիսկ նոր ղարկավիճակ ներդրվեց, չէ՞, կանոնադրության մեջ փոփոխություն մտցվեց եւ Կարեն Կարապետյանը փաստորեն ստանձնելու է հարավպետականների նախագահի առաջի տեղակալի ստատուսը, որը ոչ այիսը, միջայժմ չի եղել եւ չկար։ Ես կարծում եմ, որ նոման իրավիճակի, այսինքն խնդիրն անում է, է վերադառնալով mm -hmm. իմիտացիոն կամ իշխորց ընդհանձները, այլ իշխորց ընդհանձների խնդիրն անում է որ իրավիճակն է անդիմադիր այսօրվա իշխանություններին։ mm -hmm. Ոչ թե կան քաղաքական անդիմադիր իրական ուժեր թե չկան։ Հասարակությունը փող կվերցնի, ապա գտրություններում թե չէ, ասենք թե վերցրեց, դրանից իրավիճակը չի փոխվում։ Իշխանություններ պետք է ունենա ռեսուրսներ Ինչո՞ւ մի բան պետք է լինի երկրում, որպեսզի իշխեր այդ երկրում։ Շնորհակալեմ շատ հարգելի ունկնդիրներ, լսում եիք Թալմուղեգով հաղորդաշարը, տղավարմ աշխատի մեր Հայկու Հիմնացյանը, իսկ հաղորդաշարի մեր այսօրվա հյուրը քաղ տեխնոլոգ Վերլուծաբան Վիկեն Հակոբյաններ։ Բարևություն։